Ողջույն սիրելի ընկերներ եւ ողջույն սիրելի բարեկամներ, մենք չորեքշաբթի օրվա հաղորդումը արդեն նկարել ենք ու ես էս հաղորդմանը նույնպես խալաթ չեմ հագել, բայց հիմա ուզում եմ արդեն խալաթս հագնեմ։ Եվ ահա ես խալաթով եմ։ Իսկ ինչպես շատ արագ ես հագա խալաթը, հաղորդման վերջում անպայման խոսք եմ տալիս դրա կտորնա լինելու։ Դրա համար ոչ միայն վերջ հաղորդումը նայեք, որպեսզի բաց չթողեք։ Իսկ հիմա բաժանորդագրվեք մեր սոցիալական ցանցերին, բաժանորդագրվեք YouTube-ին, որովհետև խոսելու ենք տղամարդու անպատխությունից։ Սա լինելու է մասը առաջինը, մոտավորապես 20 վիդեո լինելու է այս թեմայով, բայց մի անգամից չէ, մի անգամից չէ։ Ժամանակ առ ժամանակ։ Դե ի՞նչ, գնացինք։ Թեման շատ լուրջ է, տղամարդու անպտխությունը 21-րդ դարի մարտահրավերներից մեկն է։ Այսօր ես շատ մեջ չեմ ծավալվելու, քանի որ ծավալվելու շատ բան կա։ Բազմաթիվ գրքեր են գրված այս թեմաներով, ես փորձելու եմ թեմա առ թեմա անցնել։ Ինչի համար։ Առաջինը, որ դուք իմանաք, որպեսզի ձեզ չկարողանան խաբել, ձեր վրա ծախեն վիտամինները, ինտերնետում ոչ բժիշկ անձնավորությունները, հեքիմները եւ հայաթի տատիները։ Երկրորդը, որպեսզի դուք կարողանաք ճշգրիտ հասկանալ, որ անպտխության բուժումը 1-2 օրվա գործ չի, պետք է համբերությամբ զինվել եւ սпасել այդ բաղձալի օրվան, երբ ամեն ինչ կկարգավորվի։ Անպտխությունը ընդհանուր թե ունի տղամարդկային ֆակտորներ, թե կանացի ֆակտորներ, նրանք գրեթե հավասարվել են, այսինքն տղամարդով պայմանավորված անպտխությունների քանակը հավասարվել է կանաց։ Այսօր մենք խոսենք, թե ինչ հետազոտություններ պետք է անցնի տղամարդը եւ ինչ են ցույց տալիս հետազոտությունները։ Առաջին հերթին միակ հետազոտությունը, որ պետք է անցնի տղամարդը, դա սպերմոգրաման է, որը արժի 6000-ից 7000 դրամ Երևանի յուրաքանչյուր կլինիկայում դա արվում է։ Հետազոտությունը ցույց է տալիս սպերմատոզոիդների քանակը, նրան շարժող ունակությունը, սերմի հոտը, գույնը, նրան ֆիզիկալ փոփոխությունները, նորմալ սպերմատոզոիդների քանակը, կան արդյոք դեֆեկտավոր սպերմատոզոիդներ, ինչ արագությամբ են շարժվում, ինչ արագությամբ եւ ուղեծերը խախտված են շարժում եւ այլն եւ այլն։ Այս ինֆորմացիան թույլ է տալիս հասկանալ, տվյալ տղամարդը կարող է բնական ճանապարհով հղիություն ապահովել թե ոչ։ Ինչ պատասխաններ կարանք մենք ստանանք։ Օրինակ, շարժող ունակության անկում կամ սուս դժվար բառը ասթենոզոսպերմիա կամ տերատոզոսպերմիա, երբ վնասված սպերմնաբջիջներն ավելի շատ են, քան նորմալ սպերմնաբջիջները։ Տվյալ հետազոտությունը ցույց է տալիս տղամարդուն արդյոք պետք է շարունակել հետազոտել թե ոչ։ Եթե օրինակ ասթենոզոսպերմիա մանգալ վարիկոցել է, դրա մասին վիդեո ունենք մենք մեր դոկտորսրոմում, կամ պրոստատիտ, դրա մասին նույնպես ունենք վիդեո դոկտորսրոմում, կամ սեռավարակներ, որոնք կարող են բերել նույն խնդրին, դրա մասին նույնպես վիդեո կա դոկտորսրոմում, իսկ որ բաց չթողնեք, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին։ Հաջորդ պատասխանը, որ մենք կարող ենք ստանալ, դա ազոսպերմիան է, երբ սերմնաբջիջներ ընդհանրապես չկան։ Դա կարող է լինել պայմանավորված հասակֆամիդեզով պայմանավորված սերմնածորանների փակումով, մինչև գենետիկ փոփոխություններ, որոնք թույլ չեն տալիս տղամարդու մոտ սինթեզվել սպերմատոզոիդներ։ Պետք է կատարել հորմոնալ թեստեր, որոշել տեստոստերոնը, պրոլակտինը, ֆոլիկուլոխթանիչ եւ լյուտեինացնող հորմոնները, որոնց խախտումները կարող են բերել շատ լուրջ խնդիրների։ Անպտխությունը դարի խնդիրներից է։ Դրա վրա շարլատանությունը չափից դուրս շատ է։ Դրա հիման վրա գրված գրքերն ու հաղորդումները չափից դուրս շատ են եւ շատ քիչ են հանդիպում նորմալ ճշգրիտ ինֆորմացիա, քանի որ բոլորը ուզում են այս նոր թեմայի վրա հարստանալ։ Ոչ թե խոսքը բժիշկների մասին, այլ մարդկանց, որոնք արդ երկրից ներկրում են чудодейственные дегэ։ Введение сыворотки повлечёт за собой мгновенное изменение клеток։ Մարդիկ, ովքեր դետոքս են անում, խլում են մարդու ժամանակ, խլում են մարդու հնարավորություն ունենալու զավակ։ Քանի որ երկրագնդի վրա մեր գտնվելու նպատակներից մեկը դա սերունդ շարունակելն է, դա կենթանի օրգանիզմերի բոլորի նպատակն է։ Այսքանն էր այսօրվա դոկտորս ռումը։ Մենք խոսելու ենք առանձին ասթենոզոսպերմիայի, այսինքն սերմնաբջիջների շարժող ունակության անկման, տերատոզոսպերմիայի, սերմնաբջիջների վնասման, օլիգոսպերմիայի, սերմնաբջիջները սերմը քիչ է, խոսել ենք ազոսպերմիայի, դրանց առանձին հիվանդությունների, օրինակ SFTR գենի մուտացիաների մասին շատ բարդ բաներից ենք խոսալու, բայց որը ձեզ ճիշտ ուղու վրա կդնի։ Вы понимаете, какой масштаб вопроса? Ձեր բժիշկ Դավիթ Տոնյանն է, KPI Consulting-ը, փորձում ենք սարքենք, աշխարհը մի փոքր ավելի լավ, առողջ եղեք, իսկ հիմա կխնդրեմ խալաթս, դուր։
Ага.